1992 թվականի մայիսի 9-ի առավոտյան ազատագրվեց Արցախի հինավուրց բերդաքաղաք Շուշին։ Դա մինչև այդ տեղի ունեցած ամենաբարդ ու ծավալուն իրադարձությունն էր, որը շրջադարձային նշանակություն ունեցավ ամբողջ պատերազմի համար։ Հետագայում արդեն ռազմական փորձագետները կվերլուծեն ու կարձանագրեն, որ անառիկ բերդաքաղաքի ազատագրումը հնարավոր եղավ միայն հայկական զինված ուժերի հրամանատարության լավագույնս մշակված ծրագրի եւ ազատագրմանը մասնակցող բոլոր ուժերի միասնականության ու փոխհամաձայնեցված գործողությունների շնորհիվ։ Նման գործելավոճը հատուկ է միայն կանոնավոր ու մարտունակ բանակին, թեև այն օրերին հայկական բանակը դեռ վերջնականապես կազմավորված չէր։ Շուշիի ազատագրումը մարդկանց հոգիներում վերջնականապես ամրապնդեց այն հավատը, որ միասնական ուժերով կարելի է հաղթել անգամ թվաքանակով ու սպառազինությամբ մի քանի անգամ գերազանցող թշնամուն, եթե բոլորի նպատակը մեկն է։ Когда освободили Шуши, то мы всегда ждали, противник пришлет на помощь. Он просто так не получится, поэтому противник сосредоточил очень большие силы. И для того, чтобы противостоять этих силам, мы послали туда Нувера Чахаяна, отряд Нувера Чахаяна, который 2 дня там очень сильно охранял, оборонялся, да. И потом мы заменили его Душманом Вартаном. Շուշի զարստու եկած ամբողջ հատվածը խցանում էր իրանց բայվիկները ու այն մարդիկ, որոնք մնացել են քաղաքում, խցանում էին առաջացրել ճանապարհի վրա դեպի զարստու։ Այդ իմ աչքի դեմ ա եղել, հեռավորությունը եղել է 400-ից 600 մետր։ Իրանց թվում էր աչքից, ձախից հայերը հայկական ուժերը այնքան շատ են, որ իրանք ինչքան շուտ լքեն, այնքան ավելի հեշտ կլինի իրանց համար։ Մենք ստիպված էինք Արկադի Իվանիչի հրամանով հետ քաշվելու, որտեղ շրջապատման մեջ ենք գնում։ Երեկոյան ժամի 8-ն էր երևի, չեն մտնել։ Արկադի Իվանիչը եկավ, ասում էր տղաների հետ տեղափոխվում եք ճանապարհի վրա, փակելով ճանապարհը դեպի Շուշի, հարց են տալի, ասում են, դա տանկերը եկան, տանկին ինչով կանգնացնեմ, ուշադիր նայելով դերեսից ասեց, ինչի որ տանկի պուս պրայդու, տիպի խոտու տոր կաստանավի։ Այդ օրերին շատերը կարծում էին, որ դա արդեն վերջնական հաղթանակ է, սակայն Արցախը դեռ շրջափակման օղակի մեջ էր, եւ փակ էր Լեռնային Ղարաբաղը Հայաստանին միացնող կյանքի ճանապարհը։ Թշնամու համար Շուշիի կորուստը ցավալի իրականությունից բացի նաև զգոնության դաս էր, եւ հետագայում ժամանակը ցույց տվեց, որ Ադրբեջանը ոչ մի կերպ չի կարողանում հաղթահարել պարտվողի բարդույթը, չի կարողանում անգամ այսօր, երբ պատերազմական գործողություններից տասնամյակներ են անցել։ Իդեալական կռիվ մարդ չի լինում, միշտ բաստողումներ լինում, որովհետև մանավանդ ժամանակ մենք կիսազինվորականներ էինք, անշուշտ բաստողումներ եղել է, ավելի լավ կարող լիներ, ավելի բան, բայց տակտիկական առումով, ստրատեգիական առումով ինքը շատ գրագետ, խելացի ձևով գծած էր այդ ամբողջ օպերացիան։ Ուղղակի հիմա թուրք է, ինչ իմանաս, հիմա մտքին ինչ է, ինքը չի պատրաստվել, որ մենք գնանք ինքը հանձնվի, ինքը պետք է դիմադրի։ Պատերազմի իմաստը դա մեկը դիմադրում է, մեկը հարձակվում է, չի կարելի այդպես միանշանակ ասել, որ կարելի էր ավելի լավ։ Ոչ, այդ մեր մակարդակը այդ էր, ավելի լավ չէր կարող լինել։ 1992 թվականի մայիսի վերջին Ադրբեջանի ղեկավարությունը սկսեց մեծ ուժեր կենտրոնացնել հյուսիսային եւ հարավարևմտյան ռազմաճակատներում։ Այսպիսով փորձ էր արվում ինչ-որ կերպ վերականգնել խախտված հավասարակշռությունը։ Առաջինը դա զգացին Ստեփանակերտի բնակիչները։ Մայիսի 10-ին Սիթալչայի ռազմական օդակայանից փախցրած Սու-25 ինքնաթիռով ադրբեջանցիները օդային ռմբահարման ենթարկեցին քաղաքը։ Ավերածություններն ահռելի էին, սակայն դա ընդամենը անզորության դրսևորում էր եւ ցուցադրական քայլ, իբր Շուշիի կորուստը ոչինչ չի նշանակում։ Նույն օրը տասնյակ տանկերի եւ զրահատեխնիկայի աջակցությամբ թշնամին լայնածավալ հարձակում սկսեց Ասկերանի հատվածում։ Դա սովորական հարձակում է եղել։ Իրանք այդքան ուժ չունեին արդեն, որ կարողանային ինչ Ասկերանն ներգրավել ու Աստրի միջև Շուշի չունեին։ Այդ դա մենք կարող եք ասել վակայնի պատերազմը եղել, то есть
Հարձակվել ու հետ են նահանջել։ Պասկերան վերցնել հարկավոր է միջև Խոջալու հասնը, Խոջալուց հետո Ստեփանակերտ հասնը, Ստեփանակերտից հետո հասնել միջև ինչ հասնել, միջև Շուշի։ Դա քանի կիլոմետրն է, եւ ինչ տարածությունը եւ ինչ ճանապարհներ են։ Ինչ ամեն քնած եղել այդ ժամանակ այնտեղ։ Ամենայն հավանականությամբ այդ հարձակումն ինքնանպատակ չէր եւ Ադրբեջանի ղեկավարությունը հույս ուներ Աղդամ, Ասկերան, Ստեփանակերտ կարճ գծով նորից հասնել Շուշի։ Աղդամի կայազորը միաժամանակ գրող սկսեց Քարագլուխ, Սառնախպյուր, Արանզամին, Փրջամալ, Նախիջևանիկ, Ղահրազ գյուղերի վրա եւ կարողացավ մի քանի ժամով զավթել այդ բնակավայրերը։ Բնական է, որ Շուշիի փառավոր հաղթանակից հետո հայկական զինուժը դա երկար հանդուրժել չէր կարող։ Ասկերանի պաշտպանական շրջանի ուժերը նույն օրը երեկոյան սրընթաց հակագրոհով ազատագրեցին հայկական բոլոր գյուղերը եւ հակառակորդին դուրս մղեցին Արցախի տարածքից։ Այսպես խափանվեց ազերիների Շուշին նորից հետ վերցնելու ծրագիրը։ Կարևոր խնդիրը դրել են Ասկերանի վրա եւ նրանք տանկերով զրահատեխնիկաներով հարձակվեցին։ Այնուհետև հաջորդ հարձակումը նրանք կատարել են Խրամորթի վրա, ճիշտ մտել են Խրամորթ, վառել են, բացել են հետ տվել նույն քշերը։ Խրամորթից հետո հերթական հարձակումը եղել է Աղբուլաղ, Արանզամին, Փրջամալ, Նախճեվանիկ ուղղությամբ, մեր շրջանը արդեն կազմավորվել էինք։ Եվ ճիշտն ասած որևէ մեկը ես չէի տեսնում որևէ մեկի մեջ, որ այդ պանիկա կար այդ մեր ժողովրդի մեջ։ Անձամբ Գրաջորայի նախաձեռնությամբ կազմավորվեց հրետանոպետի կառավարման մարտկոցը, որը բուն նպատակ է հետապնդում հակառակորդի Ադրբեջանի հրետանային ականանետայի մարտկոցների հայտնաբերումը, ոչնչացումը, որովհետև այդ պահեդրությամբ բավականին հեռահար հրետանին հակառակորդի Աղդամի հեռակա մատույցներից արդեն մեծածավալ կրակային խոցում էր իրականացնում, մասնավորապես Ստեփանակերտ քաղաքի ուղղությամբ եւ բնակավայրերի ուղղությամբ։ Այն ժամանակ չկար հմուտ մասնագետներ, տանկիստներ, հրետանավորներ։ Այն ինչ ունեցել ենք բավականին ձեռքաբերվել պատերազմի ընթացքում, փորձելով, ինչու՞ չէ նաեւ սխալներով եւ սխալների վրա սովորելով կարողացել է մարդիկ բավականին լուրջ հաջողությունների հասնել։ Կա ուժերի միջոցներ այդ ժամանակ չեն հերիքի ավելի մեծ գործողությունների գնան։ Այսինքն արվեց մաքսիմալ, որպեսզի այսօր մենք ունենանք այն ինչ որ ունենք։ Ասկերանի հատվածում թեժ մարտերին զուգահեռ իրավիճակը կտրուկ սրվեց նաև Մարտակերտի շրջանում։ Տանկերի ու զրահատեխնիկայի աջակցությամբ թշնամին զավթեց Մարաղա եւ Չայլու գյուղերը։ Մարաղան մայիսի 12-ին հաջողվեց ազատագրել, սակայն Չայլույում մարտերը շարունակվում էին։ Դիրքերը Շուշիում ամրապնդելուց եւ Արցախի սահմանների մի քանի հատվածներում հակառակորդի հարձակումները հետ մղելուց հետո ժամանակն էր մտածել Արցախի եւ Հայաստանի ցամաքային կապն ապահովելու կարևորագույն հարցի մասին։ Արցախի ինքնապաշտպանական ուժերի առաջին քայլը պետք է լիներ Բերթաձորի ռազմական գործողությունը, սակայն օպերատիվ տեղեկություն էր ստացվել, որ թշնամին պատրաստվում է հարձակվել Զառսլու գյուղից։ Հուսալիորեն փակելով հակառակորդի բոլոր հնարավոր ուղիները Լաչինից դեպի Շուշի, հայկական ուժերը վերահսկողության տակ առան Զառսլուն եւ ականապատեցին Լիսագորով անցնող գլխավոր ճանապարհը։ Տեղեկությունը կեղծ չէր։ Մայիսի 13-ին հակառակորդի մարտական տեխնիկան մոտեցավ շփման գծին։ И первой атакой они подорвал танк, который подбил наш танк в городе Шуши. Он подбил наш танк, а его танк подорвался на мине, которую душман Вартан поставил. Когда танк их не подорвался, пехота остался без этого, то очень быстро душман Вартан сумел, в общем-то, отбить и организовать оборону. Մարտի դաշտում իր զրահատեխնիկայի մնացորդներն ու 40 դիակ թողնելուց հետո թշնամին հասկացավ, որ Շուշին իրոք անառիկ է ու նահանջեց դեպի Լիսագոր։ Սկսվեց Լաչինի միջանցքի ազատագրման պատմական գործողությունը։ Միշև Լաչին հասնելը հարկավոր էր մեծ վերացնել Զարասլուն, Լիսագորը ու հասնել ինչ Լաչին։ Այդ քիչ տարածություն չէ, почти 40 կիլոմետր է։ Այո, Լաչինից մինչև Շուշի կամ Ստեփանակերտ։ Այդ խնդիրը կատարեցին Լաչինում կար երկու ուղղություն։ Առաջի ուղղությունը, որ գնար մինչև հասներ Թուրքսու Նավաստրոյկայի այդ հատվածները մի
խումբը հասներ մի ուղղությունը։ Երկրորդ ուղղությունը Լաչինի վերևով հասներ Տիգիկից գալ Լաչին։ Հակահարձակումից ընդամենը մի քանի օր անց Շուշիի տարածաշրջանի 17 գյուղեր արդեն գտնվում էին հայկական ստորաբաժանումների վերահսկողության ներքո։ Մայիսի 18-ի առավոտյան հրետանային նախապատրաստությունից հետո հայ մարտիկները հարձակման անցան եւ ժամեր անց ազատագրեցին Քաշաթաղի շրջանն ու Բերձոր քաղաքը, հետապնդելով Քելբաջարի ու Կուբաթլուի ուղղությամբ քուճապահար փախչող թշնամու խմբավորումները։ Հատկապես այդ ժամանակ ծանր մարտեր են գնում Լաչինի ժամանակ։ Ես կարողացա արդեն բավականին, այսպես չեմ ասում մեծ քանակությամբ, բայց որոշակի քանակով հրետանի արդեն ստեղծել եւ տեղակայել այդ Լաչինի Գորիսի հատվածից, որ կարող են կրակել Լաչինի ուղղությամբ։ Մեր հրետանին այսպես մեծ օգնություն ցուցաբերեց մեր տղաներին, ֆիդային տղաներին, երկրապահներին, եթե չներ հրետանին, իհարկե մեծ կորուստներ կունենայինք։ Была сформирована команда под руководством Селяна Вадяна и Юры 26-го, которые они и справа, и слева вдоль дороги успешно дошли до Лачина. И в этом операции участвовал также, уже, как говорится, передовым был Вартан, потому что уже Вартан был впереди. И вот такая усиленная группа людей, да, успешно дошли до Лачина. Պատմական այդ օրը ազատագրված կյանքի ճանապարհին հանդիպեցին Արցախի ու Հայաստանի երկու կողմերից միջանցքն ազատագրող հայ մարտիկները։ Մարդասիրական միջանցքը բաց էր, իսկ դա նշանակում էր, որ շրջափակման դաժան տարիները հաղթահարված էին, եւ Արցախը փրկված էր հրթիռների ու սովի օղակում դանդաղ ոչնչանալու սպառնալիքից։ Հետագայում իր հայկական բանակի 20-ամյա տարեգրությունը գրքում Հայաստանի պաշտպանության նախարար Սերան Օհանյանը գրել է. Շուշիի ազատագրման եւ հումանիտար միջանցքի բացման ռազմագործողությունն Արցախյան հերոսամարտի թերևս ամենահրաշալի նախապատրաստված եւ իրագործված ճակատամարտերից մեկն էր։ Այդ օպերացիայում իր արտահայտությունը գտավ հայ հրամանատարների կառավարման, մարտի ընթացքում իրենց ընդունակությունների դրսևորման եւ իհարկե մեր հայորդիների ըմբոստ ոգու ողջ դինամիկա։ Լաչինում կրած պարտությունն էլ ավելի սրեց Ադրբեջանի ներքաղաքական լարվածությունը։ Իսկ միջազգային հանրությունը ստիպված էր վերանայել Արցախյան հիմնախնդրի վերաբերյալ այն ժամանակների մոտեցումները։ Շփոթված ադրբեջանցիները չկարողանալով որևէ ելք գտնել, պաշտոնանկ արված Այազ Մութալիբովին նորից հռչակեցին նախագահ։ Սակայն վերջինս չդիմանալով ժողովրդական ճակատի եւ Նախիջևանի ինքնավար հանրապետության այն ժամանակվա ղեկավար Հեյդար Ալիևի ճնշումներին, մեկ օր անց հոժարակամ հեռացավ։ Արցախում շփման գծի գրեթե ամբողջ երկարությամբ հայկական կողմի ակնհայտ հաջողություններին հետևեց պարտադրած կարճատև հրադադարը, որը խախտվեց 1992 թվականի մայիսի վերջին։ Սակայն Ադրբեջանի կողմից կրակի դադարեցման կարճատև այդ պահը խաղաղասիրության դրսևորում չէր։ Խորհրդային բանակն ընդմիշտ հեռանում էր, եւ Ադրբեջանի իշխանությունները շուտապույտ հայտարարություն տարածեցին, որ իրենց տարածքում գտնվող ամբողջ սպառազինությունը Ադրբեջանի սեփականությունն է։ Մի քանի օրվա մեջ ադրբեջանցիները թալանեցին խորհրդային բանակային ստորաբաժանումները եւ առգրավեցին հսկայական քանակությամբ զենգզինամթերք։ Մոտ 150 տանկ, 120 հետևակի մարտական մեքենա, 170 զրահափոխադրիչ, 150 ականանետ, 90 զենիթահրետանային կայանք եւ 1 Սու-25 կործանիչ։ Դրանից հետո հունիսի առաջին տասնօրյակում ճակատի ամբողջ երկարությամբ միանգամից ակտիվացան հակառակորդի գործողությունները, որոնք ուղեկցվում էին խաղաղ բնակավայրերի ինտենսիվ հրետակոծությամբ։ Ադրբեջանը ամեն ինչ ընդունեց այդ վերցրեց իր վրա։ Ուրեմն ինչ վտանգներ կան այդ գործընթացի մեջ։ Երբ որ այդ սովետական միությունը փլուզվեց, որոշում ընդունվեց բանակը հանել, Ադրբեջանը մնաց առանց բանակի, իսկ մենք արդեն ներքին գործերի ներսում արդեն ունեինք բանակ, դրանից հետո պաշտպանության կոմիտե ձևավորվեց մայիսի 91 թվին, որը շարունակեց այդ աշխատանքը եւ զարգացրեց բանակաշինությունը, եւ մենք 92-ին եկանք պատրաստ։ Это подразумение. У нее было и 4-я армия, и Каспийская флотилия, то есть она имела более могущественное, более мощное получила вооружение, чем Армения. Армении досталось от 7-й армии, но некоторые часть боевой техники 7-я армия вывела в свое время, уже в 92 году, вывела в Россию. Aydın'dan ne olur size?
Պատերազմը սաստկանում էր։ Ադրբեջանը նոր սադրանքներ սկսեց նաև Նախիջևանից, որով փորձ էր անում պատերազմի մեջ ներքաշել երրորդ կողմին։ Դրա ապացույցը Նախիջևանի սահմանին մոտեցած թուրքական 10,000-անոց զորախումբն էր։ Վտանգը չեզոքացավ Սադարակի վրա իշխող բարձունքների ազատագրմամբ։ Այն ապահովեց նաև Երևան-Մեղրի ավտոմայրուղու անվտանգությունը։ Այդ ժամանակահատվածում ադրբեջանական զինուժին ոգևորում էր ժողովրդական ճակատը, որի ջանքերով հանրապետության ղեկավար նշանակվեց անհավասարակշիռ ու քաղաքականապես կարճատես մի գործիչ՝ Աբուլֆազ Էլչիբեյը։ Վերջինս ընդունակ չլինելով ողջամտորեն գնահատել իրավիճակը, հավատարմագրեց Ղարաբաղի հարցը մեկ հարվածով լուծելու սկզբունքը։ «1992 թվականի հունիսի 12-ին ռազմաճակատի ամբողջ երկարությամբ Շահումյանից մինչև Հադրութ սկսվեց ադրբեջանական բանակի ամառային աշնանային խոշոր հարձակումը։ Այն ընդգրկում էր Շահումյանի, Մարտակերտի շրջանի Կիչան-Քոլատակ և Ասկերանի հատվածը։ Վտանգ կար, որ թշնամին կարող է Քելբաջարի, Միրբաշիրի և Աղդամի ուղղություններով օղակի մեջ առնել Մարտակերտի շրջանը, որից հետո զրահատեխնիկան մոտեցնել Մարտակերտ-Ստեփանակերտ ավտոմայրուղում։ Այսպիսով Աղդամից Ստեփանակերտի վրա հարձակվելու պատրաստ զորքն աջակցություն կստանար։ Այս գործողության համար ազերիները մոբիլիզացրել էին 2 դիվիզիա և մոտ 100 միավոր զրահատեխնիկա։ Գործողությունները նրանից հետո արդեն ուժեղանում, երբ Սրխավանդը, ասենք Կիչան Սրխավանդը, հիմա նոր Ղազանչին է Սրխավանդը, ձերքից ձերք էր անցնում։ Եթե պարզ հակառակորդը մեծ ուժերով եւ զրահատեխնիկայով գալիս էր, այն ժամանակ զրահատեխնիկա մեզ համարյա չունեինք։ Եթե գալիս էին զիջում էին, համարյա եկել էին մինչև հասել գետը, Խաչեն գետը։ Նորից դիրքային առավելություններով այդ ձևի, մինչև 93 թվականի վերջ։ Ճիշտ է, դժվար ժամանակներ ա եղել, զոհեր շատ ենք ունեցել, բայց կանգնել ենք մինչև վերջը, տայից հետո Կիչանը արդեն մեր ձեռին է մնացել։ Կիչանը էլ չեն կարողացել իրակ վերել, տայից հետո արդեն առաջ են գնացել։ Սաղ էլ բան են անում, որ թուրքը ինչա, որ թուրքը պիտի գա մեզ հաղթի, մեր քաղաքները վերցնի, մեր ժողովրդին դուրս հանի, մեր աղջկանց տանի, տաղտողորանց են հայրենասիրությունը բանից, դա է սաղ օգնել, որ կարացել ենք կանգնենք միջև վերջը ու հաղթենք։ Առավել վտանգավոր էր այն, որ գործողությանը մասնակցում էր նաև նախկին Խորհրդային Միության 4-րդ բանակի 23-րդ վարձկան դիվիզիան։ Նրանց մասին իր դժոխք և դրախտ գրքում Զորի Բալայանը գրել է. «Դրանում է կայանում այն երիտասարդների ողբերգությունը, որոնք Խորհրդային Միության տապալումից հետո նետվեցին Բախտի քմահաճույքին և փողի համար մնացին նախկին Խորհրդային Միության 4-րդ բանակի 23-րդ դիվիզիայում։ Նրանք արդեն Իվաններ մուտանտներ էին, որոնք ոչ ազգ էին հիշում և ոչ էլ իրենց պատմությունը գիտեին»։ Թուրքերը շատ փող ունեին։ Մարտի դաշտը լայնամասշտաբ դարձնելու համար իրանք փող չէին խնայում եւ լիքը վարձուներ ունեին, մաջահետներ ունեին, չեչեններ ունեին տարբեր տեղերից, Արաբաստանից լիքը մարդիկ կային, զինվորականներ, պրոֆեսիոնալ եւ այլն։ Այսինքն իրանց ռեզերվը մեծ էր։ Ռեզերվը մեծ էր, մերն էլ սպառվում էր անընդհատ սպառվում։ Այսինքն մենք ինչքան կարողացել ենք դիմադրենք, մեր պրոֆեսիոնալ բանի հաշվին ենք դիմադրել։ Մենք քանակության երբեք չենք կարողացել դիմադրենք։ Մենք այդ ուժը չունենք։ Մենք խելքով, շնորհքով, հայրենասիրությամբ, հավատքով, մենք այդ ձևով ենք կարողացել իրանց հաղթահարենք։ Իսկ քանակության իրանք միշտ կրկնակի, երակի անգամ շատ էին։ Այս հարձակումը մարտական ռեսուրսներով ու ծավալներով աննախադեպ էր։ Թշնամին գրավեց Շահումյանի շրջանի մեծ մասը, Ասկերանի Նախիջևանիկ, Աղբուլախ և Մարտակերտի Նարեշտար, Կիչան և Սրխավենդ գյուղերը։ Զորքն ու զրահատեխնիկան մոտեցնելով Խաչենագետի հովտին։ Շահումյանի մատույցներում մղված կատաղի մարտերում ինքնապաշտպանական ու հայաստանյան կամավորական ջոկատները ոչնչացրին 17 միավոր զրահատեխնիկա և կարողացան ապահովել անտառներով ժողովրդի նահանջը դեպի Մարտակերտ։ Նախկին խորհրդային դիվիզիան հրաշավոր դաժանությամբ մղվում էր առաջ, հաշվի չառնելով մարդկային ու նյութական կորուստներն ու ճանապարհին փշրելով ամեն ինչ։ Տեղահանության ընթացքում զոհվեց մոտ 120 խաղաղ բնակիչ։
Մյուսները մեծ դժվարությամբ հանգրվանեցին Մարտակերտի շրջանում։ Հարձակումն էլ ավելի կատաղի էր դառնում։ Հայ մարտիկները կռվում էին աննկարագրելի անձնազոհությամբ, սակայն ուժերը անհավասար էին։ Ճիշտ ասած ուժասպար էինք եղել, ուժ չունենք այդքան։ Հազիվ ստղից նղից հավաքվում էին երիտասարդներ, բան ջոկատներ էր ստեղծում։ Շարան գալիս էին։ Հա կոտորում ենք, հա գալիս են, հա կոտորում են, հա գալիս են։ Հունիսի 13-ին Ասկերանի Բերդի մատույցներում հայ մարտիկները Ստրելա 2 կայանքով առաջին անգամ խոցեցին թշնամական Սու-25 ինքնաթիռը։ Դրանից մի քանի օր անց մարտական գործողությունների էպիկենտրոնը դարձավ Մարտակերտի տարածքը։ Ընկան Թալիշը, Չայլուն, Մատաղիսն ու Տոնաշենը, իսկ Կիչան, Սրխավեն, Զազանչի հատվածում արյունալի մարտերը շարունակվում էին օր ու գիշեր։ Թշնամին առաջխաղացման մոլուցքով տարված կարծես կորցրել էր իրականության զգացողությունը եւ շարժվում էր ծանրագույն կորուստներով։ 4 օր անընդմեջ մոլեգնող մարտերից հետո ազերիներն առաջնագծում ավելի քան 700 դիակ էին թողել։ Շատ մեծ հարձակում սկսվեց բրանիտեխնիկայով, շատ մեծ քանակությամբ զինվորներով ադրբեջանցի ու շատ կարճ տևեց իմ այդ ֆրոնտում գործունեությունը, քանի որ ես վերահսկում էի, որ սա խրամատավորվեն, ես ինքս չեմ հասցրել խրամատավորվեն։ Ու առաջի վիրավորը այդտեղ ես էի, Ողնաշարից վիրավորվեցի ու գլորվեցի ուղիղ դեպի թշնամու դիրքերը։ Շատ համեստ մի Վովա ունեինք, շատ նենց սուսփուս տղա էր, տարիքով Վովան։ Ինքը բանը իր կյանքը դրեց վտանգի տակ, իջավ ու ինձ հենց մի քանի մետր թուրքերից այդ տարածքից ինձ հանեց։ Ես իբրև այդ ճակատի մի հատվածի հրամանատար, որ զեկուցեց Սերժ Սարգսյանին, որ վիճակը ահավոր է, արդեն այլևս էլ դիմադրելու բան տեղ չունեք, այդ վերջի Լեռնաշղթան է, Գանձասարի Լեռնաշղթան մինչև Չրդրանը, Կիչան, բան, ճիշտ ասած հոգնել էինք, բոլորը հոգնած էին։ Արջևում արևոտ ու շոկորեր էին։ Անթաղ մարմինները կարող էին համաճարակների պատճառ դառնալ եւ հայկական կողմն առաջարկեց 10 օրով դադարեցնել կրակը, որպեսզի ադրբեջանցիները կարողանան հուղարկավորել իրենց սպանվածներին։ Մարդասիրական այս առաջարկին թշնամին պատասխանեց հոխորտանքով, թե իրենց դիակները կհավաքեն Ստեփանակերտ մտնելուց հետո միայն։ Որքան էլ հյուծված եւ ուժասպար, Արցախի ինքնապաշտպանական ուժերն ու հայաստանյան կամավորական ջոկատները ամուր կանգնած էին սահմանագծում։ Ադրբեջանցիները, հասկանալով, որ Արցախում առաջ շարժվել այլևս չի հաջողվի, հարվածի ուղղությունը փոխեցին դեպի Հայաստանի հարավ-արևելյան սահմանը։ Իրականում դա խորամանկ ռազմավարական քայլ էր։ Թուրքերը փորձում են Հայաստանի սահմանի ուղղությամբ բացել երկրորդ ճակատը, շուրջ 600 կիլոմետր։ Դա կջլատեր հայության առանց այն էլ փոքր ուժերը։ Արցախ մեկնելու փոխարեն հայ կամավորները ստիպված կլինեին պահել Հայաստանի սահմանը։ Արցախը միայնակ կմնար Ադրբեջանի հսկա ռազմական մեքենայի առաջ եւ պարզապես չէր դիմանա։ Այս ծրագրի իրականացման համար թշնամին կրակի տակ էր առել Գորիսի տարածաշրջանն ու մարդասիրական միջանցքը, որտեղ Հայաստանի հարավային սահմանագծի պաշտպանությունն ապահովելու համար 3 ամսով արտակարգ դրություն էր հայտարարված։ Երկու ճակատով գործողություններ վարելու համար Ադրբեջանն ուներ բավարար մարդկային ռեսուրսներ ու սպառազինություն։ Պատերազմ սանձազերծելով Զանգեզուրում հակառակորդը չթույլատրեց ճնշումը նաև Մարտակերտի ճակատում, որտեղ իրավիճակը գնալով օրհասական էր դառնում։ Պատկերացրեք, որ արդեն նրանք հասել էին Ասկերան, այսինքն մայրաքաղաք Ստեփանակերտից մոտ 15 կիլոմետր հեռավորության վրա էր թշնամին։ Ռազմական առումով վիճակը շատ բարդ էր, ծանր էր։ Կարելի ասել, որ բոլոր տղամարդիկ կոչվեցին իզեն։ Բնականաբար հեռուստատեսությունը չէր կարող անմասն մնալ այդ պատերազմից։ Հեռուստալրագրողներն էլ, ռադիոլրագրողները եւ առհասարակ մեր մասնագիտության տերմարդիկ, նաեւ թերթի աշխատողներին այստեղ պետք է ընդգծել, լծվեցինք մեր գործին, այսինքն մեր բաժին պատերազմին։ Փաստորեն պատերազմը պիտի մենք պարտված համարեինք։ Դե ճիշտն ասած
Ստեղ արդեն կազմակերպչական պահ կար։ Ես հիշում եմ կենտրոնական պաշտպանական շրջանը, երբ որ արդեն նորից կազմակերպեց։ Պատկերացրեք, այդ գումարտակները արդեն թիկունքային են, ծառայողներին են հավաքել բերել դիրքերը։ Այն ամենախոր թիկունքային զինծառայողին հավաքել բերել են դիրքերը ու սա միասին նորից հետ շպրտեցին ադրբեջանցիներին։ Հայաստանի Հանրապետության նախագահ իսկ այն օրերին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ինքնապաշտպանական կոմիտեի նախագահ Սերժ Սարգսյանը այսպես է բնորոշել Մարտակերտի նահանջը։ Թվում էր, թե դիմադրել հակառակորդին հնարավոր չէ ոչ ռազմականապես, ոչ հոգեպես։ Շատերի նյարդերը տեղի տվեցին, շատերը ձեռքերը լվացին։ Որոշ քաղաքական ուժեր ապահովագրում էին իրենց իրար մեղադրելով հայրենի հողը ծախելու մեջ։ Բայց այլ կերպ էր մտածում հայ հավաքական զինվորը։ Նա մաքարեց, նա կանգնեցրեց հակառակորդին եւ ի վերջո հաղթող դուրս եկավ մեզ պարտադրված անհավասար պատերազմում։ Արցախի բռնազավթված տարածքում ադրբեջանական զինուժին մեծ վնաս էին հասցնում նաև պարտիզանական ջոկատները։ Նրանք սրընթաց ու անակնկալ գործողություններով թշնամուն անընդհատ ստիպում էին մտածել նաև երկրորդ ճակատի մասին։ Չայլուի անկումով թշնամու առաջ բացվեց Մարտակերտի դաշտային հատվածի ճանապարհը։ Սակայն դա ամենևին էլ Բաքվի հաջողությունը չէր։ Ադրբեջանցի ռազմագերիների վկայությամբ ռուսական վարձկան մի գունդ կռվում էր Մարտակերտում, մյուսը Ասկերանի մատույցներում։ Սրխավենդում թշնամու զոհերի թիվն անցնում էր 300-ը, մեծ թվով զոհեր ունեին նաև վարձկանները։ Կորուստներ ունեցել եք Մարտակերտն հասել, բայց չի նշանակում, որ մեկ ինչ ամբողջովին Մարտակերտի շրջանը մնամեջ շրջանն է, չէ՞ Ղարաբաղի։ Ոնց կարող ենք մեկ այդ բանը թույլ տայինք մեզ։ Եթե մեկ Խաչենը տայինք, ինչ են մնում, որ հասել, Խաչենի չի հանձնվել, Խաչենի մոստը չի հանձնվել։ Թուրք չի մտել այնտեղ, ադրբեջանցի։ Բնականաբար ջլատվում էին նաև հայկական ինքնապաշտպանական ջոկատները, որոնք մշտական համալրման կարիք ունեին։ Արցախում մասնակի զորահավաք սկսվեց։ Դրան ենթակա էին 18-ից 40 տարեկան զինապարտներն ու պահեստազորի մինչև 50 տարեկան սպաները։ Դա անհրաժեշտ էր ոչ միայն ռազմաճակատում հայկական ստորաբաժանումների շարքերը լրացնելու, այլ նաև պատերազմին համաժողովրդական բնույթ հաղորդելու համար։ Դա կարևոր հոգեբանական գործոն էր։ Արցախի հյուսիսային հատվածում տեղի ունեցող մարտական գործողությունների հետ մեկտեղ ծանր մարտեր էին մղվում նաև հարավային եւ հարավարևելյան սահմանների վրա։ Հունիսի 28-ին Մարտունու շրջանի գյուղերը զանգվածաբար հրթիռակոծելուց հետո մոտ 40 միավոր զրահատեխնիկայի աջակցությամբ ադրբեջանցիները հարձակման անցան Ալիբալիի, Ճարտարի, Կարմիր շուկայի եւ Մաչկալաշենի ուղղությամբ։ Սա հերթական հզոր հարձակումն էր, որը կարող էր ճակատագրական լինել ամբողջ շրջանի համար։ Մարտունու ինքնապաշտպանական ջոկատները գործում էին լեգենդար հերոս Մոնթե Մելքոնյանի ընդհանուր հրամանատարությամբ, որը փայլուն մարտավարությամբ կարողացավ ոչ միայն դիմակայել, այլև հետ շպրտեց թշնամուն, հայ մարտիկների հետ ամրանալով մի քանի կարևոր հենակետերում։ Մարտունիում ամենից լուրջ ճակատամարտը եղել է 92 թվականի սեպտեմբերի 19 եւ 20-ին Ֆիզուլիի ուղղությամբ թուրքերը հարձակվել են Մաշկալաշեն Ամարասի ուղղությամբ։ Այդ օրը թուրքերը մեծ կորուստ տվեցին, 12 տանկի, 2 հատ տեխնիկա BMP, 1 BMP 2 թողեցին դաշտում եւ մազապուրս փախան։ Մեզ ունենք մի հատ տանկը շարժիչը լրած հրանոթի դեր էր տանում այդ ժամանակ այդ տանկը։ Մենք այդ ժամանակ սկսեցինք իմացանք բանակի ուժը ինչ է, որ այդ տեխնիկեր կբանա։ Գիշեր ցերեկ ավոն այնտեղից չեր գալիս, մինչև այդ տանկերը չհանեինք, բերեինք Մարտունի եւ տարբեր գումարտակներով։ Թշնամին մարտի դաշտում հարուստ ռազմավարից բացի թողեց մոտ 200 դիակ եւ ծխացող 6 միավոր զրահատեխնիկա։ Մոնտեն հասկանում էր Արցախի հարավային դարպասի կարևորությունը։ Նա գիտեր, որ յուրաքանչյուր սխալ քայլ կարող է ճակատագրական լինել։ Մարտունեցիների սիրելի Ավոն լեգենդ էր դեռ կենդանության օրոք, եւ կամավորներից ամեն մեկը պատիվ էր համարում կրել նրա զինվորը լինելու կոչումը։ Պատերազմից տասնամյակներ են անցել, բայց մարտունեցիներն իրենց տներում սրբությամբ պահում են Ավոյի դիմանկարներն ու հիշում նրա մշտապես թափեցնող խոսքը։ Կորցնելով Արցախը, մենք կշրջենք հայոց պատմության վերջին էջը։
Եթե չլիներ Մոնտեն, երևի թե Մարտունին շատ դժվար կպաշտպանվեր։ Մեր Մարտունիում օրը գիշեր ամիրալարից կուրապատկից մովաղանլույց հրետակոծվում էին։ Ժամանակ է եղել, որ գրադը խփել է, գրադկայանը խփել է Մարտունիում, խաղաղ բնակիչ մի ընտանիքից 7 հոգի են զոհվել։ Այդպիսի վիճակում էր եղել։ Մեզ բախտ է վիճակվել, որ Ավոն եկել է Մարտունի շրջանը որպես հրամանատար եւ Ղարաբաղում միակ շրջան է պաշտպանական, որ ոչ մի գյուղ չի բանարել, զավթել թուրքերը, այլ ընդհակառակը 14 թուրքի գյուղ ազատել ենք մեր շրջակայքից։ Արցախի հյուսիսային սահմաններում մարտերը որոշակի ընդմիջումներով շարունակվում էին։ Նման անկայուն իրավիճակում, անգամ լարված գոնության պայմաններում էլ ցավոք միշտ չէ, որ հաջողվում էր խուսափել ձախողումներից ու կորուստներից։ Հունիսի 29-ին ինքնապաշտպանական ուժերի ձեռնարկած գրոհը Լեոնարխ Հասանղալա Լենինավան ուղղությամբ ողբերգական դարձավ ողջ հայության համար։ Արաբո, Զեյթուն ջոկատների, Արմավիրի եւ Մարտակերտի մոտ 7 տասնյակ ազատամարտիկներ հայտնվեցին թշնամու մի քանի անգամ ուժեղ ստորաբաժանումների շրջափակման մեջ։ Այ մարտիկները մակարեցին մինչև վերջին զինվորը եւ հերոսաբար նահատակվեցին Արցախի հյուսիսային դարպասների մոտ։ Տարիներ անց հունիսի 29-ը հայտարարվեց հայրենիքի համար նահատակվածների եւ անհայտ կորածների հիշատակի օր։ Այդ օրերին մխիթարական էին Ասկերանի շրջակայքում մղվող հաղթական մարտերը։ Մի քանի օրում ջարդվեց թշնամու մի խոշոր զորախումբ, կորցնելով մոտ 300 զինյալ եւ 20 միավոր զրահատեխնիկա։ Ազատագրվեց Դահրազ գյուղը եւ հայկական զինուժը հարձակման անցավ Նախիջևանիկ Աղբուլաղ ուղղությամբ։ Աղդամից Ստեփանակերտ կարճ ճանապարհով մտնելու ազերիների բոլոր հույսերը չեզոքացվեցին։ 1992 թվականի մայիս-հունիս ամիսների վիճակագրությունն աղետալի էր Ադրբեջանի համար։ 18 օրվա ընթացքում թշնամին կորցրել էր 34 տանկ, 45 զրահամեքենա եւ շուրջ 1000 զինվոր։ Սակայն օրեր անց իր զինուժի կազմը համալրելով 4-րդ բանակի նոր վարձկան ստորաբաժանումներով, ռազմական ինքնաթիռների, ուղղաթիռների եւ 70 միավոր զրահատեխնիկայի աջակցությամբ Բաքուն նորից անցավ հարձակման։ Հայ մարտիկների կատաղի դիմադրության ընթացքում հակառակորդը կորցրեց մոտ 100 զինվոր եւ 10 տանկ, սակայն ուժի բացահայտ առավելության շնորհիվ կարողացավ գրավել Մարտակերտ քաղաքն ու շրջակա 8 գյուղերը։ Արցախի հյուսիսային դարպասները թշնամու ձեռքում էին, ինչը հանդուրժել չէր կարելի։ Պատերազմը շարունակվում էր։